Բարձր Սարգելի Արինակիցները Սմարատ Հակոբյանն Կիևից, մինչ Ռոբերտ Ղևոնդյանի հետ հարցազրույցը ներկայացնելու կարճ ամփոփեմ ինչ է կատարվում ռուս-ուկրաինական ճակատում։ Ամբողջ գիշեր օթային մարտեր էին, մենք իմացանք, որ 6 մարզում ռուսական եւ օկուպացված Խրիմում շատ թիրախներ են խոցվել ռազմական նշանակության, եւ Ռուսաստանը փորձում էր այս իրավիճակում ինչ-որ պատասխան հասցնել եւ մեծ քանակությամբ, ասենք, դրոններ եւ թևավոր հրթիռներ էր արձակել Ուկրաինայի մայրաքաղաքի եւ Օդեսայի ուղությամբ։ Ուկրաինական հոպը ի հպարտություն մեզ ու ի ուրախություն շատ լավ իր աշխատանքը տարավ, բայց միևնույնն է, այդ բեկորները մի երկու տեղ հրճեջի պատճառ դարձան, մի տեղ նաև երկու մարդու զոհի։ Ռուսական կողմը ունի շատ կոլոսալ կորուստներ, այնտեղ խոսքը գնում է մի քանի, դեռ վերջնական տվյալները չկան, մինչև տասնյակի հասնող օդանավերի վնասել, որոշները ամբողջությամբ են վնասվել, որոշները մասամբ, մոտ 11-ի է մոտենում թիվը։ Տարբեր կատեգորիաների ինքնաթիռներ են, նաև այն ստրատեգիկ ինքնաթիռները, որոնք որ հարվածներ էին հասցնում Ուկրաինային, ոչնչացվել է նրանց նավթային բազան, զինվորական բազան Պսկովում, մի խոսքով շատ լուրջ հարվածներ էին, եւ նաեւ Սևաստոպոլի նավահանգստի մոտ կանգնած նավերի հանդեպ էր հարվածները, որպեսզի այնտեղից չկարողանան նրանք այդ թևավոր հրթիռները արձակել ուկրաինական բնակավայրերի վրա։ Ի տարբերություն, ասենք, Ուկրաինայի, երբ որ Ուկրաինան թիրախավորում է հիմնականում ռազմական նշանակության թիրախները, ռուսական կողմը պարզապես հարվածում էր բնակավայրերին։ Ինչ է դա իրենց տալիս, չգիտեմ, միգուցե իրենք փորձում են դրանով ինքնաբավարարվել, բայց ասենք հարց չեն լուծում։ Այն որ ուկրաինական հարվածները արդյունավետ են եւ օրորի, դրանք ստիպում են Ռուսաստանին զերծ մնալ ավելի մեծ քանակությամբ հարվածներից, դա ակնհայտ է, որովհետեւ ամեն նման մասսայական հարվածներից հետո նա ռուսական կողմը քիչ, ասենք, սարքավորումներ եւ թիրներ է ունենում, ասենք, գրոհելու ուկրաինական տարածքը։ Ինչ վերաբերվում է հարավային ուղությամբ Ուկրաինայի առաջխաղացմանը, ասեմ ձեզ, որ ուկրաինական ուժերը շարունակում են առաջխաղացումը, եթե հիշում եք, ես ասել էի, որ կտրվել է ճանապարհը Մարիուպոլ-Զապորոժիա ուղությամբ, այստեղ ուկրաինական ուժերը լուրջ խնդիրներ են ստեղծել ռուսների համար, եւ մյուս կողմից էլ Խերսոնի կողմից կա, ասենք, առաջխաղացում աջապից դեպի ձախ, եւ կարծես թե ձևավորվում են նոր պարկ, հիշում եք, երբ մենք խոսել ենք այդ պարկերի տակտիկայից, որ ստեղծում են փոքր եւ մեծ պարկեր եւ ստիպում են ռուսական զորքին կամ հանձնվել կամ փախչել, այդ որովհետեւ չեն ունենում նրանք լոգիստիկա, չունեն սնուցում եւ պարզապես կորցնում են իրենց մարդունակությունը։ Այս է այսօրվա լուրերը, լսենք Ռոբերտ Ղևոնդյանի հետ հարցազրույցը, ինչ է կատարվում Հայաստանում Արցախի շուրջ, բայց ամենակարևորը, երբ որ ռուսական լրատվամիջոցները հայտարարում էին, որ հարվածներ են ստանում 6 մարզերում, նրանք Ղրիմը չէին նշում, սա նշանակում է, որ իրենք իրենց ենթագիտակցության մեջ միևնույնը հասկանում են, որ դա ուկրաինական տարածք է, որը որ շատ լավ է, որ նրանք կամաց-կամաց գալիս են այդ գիտակցությանը, որ հնարավոր չէ ուրիշի հողը զավթել եւ համարել քոնը։ Մենք իրանց գիտակցությունը էլ ավելի նոր իմպուլսներ կուղարկենք ուկրաինական զորքի կողմից, որպեսզի նրանք ավելի շուտ ուշքի գան եւ դուրս գան ուկրաինական տարածքներից, սա իրենց համար միակ փրկության հնարավորությունն է։ Դե ինչ դիտենք Ռոբերտ Ղևոնդյանի հետ հարցազրույցը, որը իրոք շատ հետաքրքիր է, ես ուսամ դուք անպայման կլայքեք, կկոմենթեք եւ կտարածեք, շատ կարեւոր է, խնդրում եմ ուշադրություն դարձնել։ Ես նկատեցի, որ երեկվա շատ կարեւոր եթերը մի տեսակ ոնց որ այն վերաբերմունքը չստացավ, որը որ կար, որը որ ուներ իր կարևորությունը, խնդրում եմ ուշադրություն դարձնել նաև երեկվա եթերի մասին, որը որ շատ կարևոր նշանակություն ուներ, կարևոր օրինակ էր, ասենք, Ուկրաինայի պատերազմը փորձարկված տարբերակը ես առաջարկել էի քննարկել, միգուցե կիրառելի լինի Հայաստանում։ Մի խոսքով, շատ չերկարացնեմ, անցնենք Ռոբերտ Ղևոնդյանի հետ հարցազրույցին։ Բարո ձեզ, սարգելի արինակիցներ, այսօր կրկին մեր հյուրն է մեր լավ բարեկամ Ռոբերտ Ղևոնդյանը։ Բարև, Ռոբերտ։ Բարև ձեզ։
Robert, ինչ է կատարվում Հայաստանում եւ ինչ թեմաներ են հայ հանրության ուշադրության կենտրոնում այս պահին? Առաջին հերթին իհարկե Արցախին Ֆրանսիայի կողմից ուղարկված օգնությունը, որը կարծում եմ արդեն մեր ընկերները գիտեն, գնացել է եւ միացել է Հայաստանի կողմից նախկինում ուղարկված բեռնատարներին Կաննացե կորնիզորում, Ադրբեջանը թույլ չի տալիս, ինչպես նախկինում, այնպես էլ հիմա Ֆրանսիայից ուղարկված օգնությունը անցնի Բերտորի միջանցքով. Եվ այդ դրան որպես հետևանք Ֆրանսիայի տարբեր մտավորականների, քաղաքական գործիչների կողմից կոչ է արվում ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին բանաձև ներկայացնել եւ հաստատել նրան, որպեսզի դատապարտվի Ադրբեջանի նման գործելաոճը, քանի որ ակնհայտ է, որ հումանիտար աղետի շեմին է կանգնած Արցախ։ Նա ինչքանով շանսեր կան, որ ֆրանսիական պարադիգմը կաշխատի։ Շանսեր կան իհարկե, կարելի ասել, որ հավանականություն կա, որ ֆրանսիացիները այդ բանաձևը կհասցնեն ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ։ Այլ հարց է արդյոք այնտեղ կընդունվի թե ոչ, որովհետև այս պահին արդեն ունենք Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության խոսնակի հայտարարություն այն մասին, որ Ֆրանսիան, եթե ցանկանում է միջնորդ լինել, պիտի եւ Հայաստանի եւ Ադրբեջանի շահերը հաշվի առնի, ակնհայտ է, որ Ռուսաստանը այսպիսով դիրքավորվում է ընդդեմ Ֆրանսիայի նախաձեռնողականության, ինչը կարող է որոշակի խնդիրներ առաջացնել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում։ Բայց մյուս կողմից եկեք հաշվի առնենք, որ եթե ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևի հետ կապված անհրաժեշտ է համաձայնություն, ապա Ֆրանսիայի կողմից միակողմանի քայլերի հետ կապված այդ համաձայնությունը որևէ մեկին պետք չէ։ Ֆրանսիան կարող է բազմաթիվ գործողություններ իրականացնել ամիջապես իր կողմից, ամիջապես որպես պետություն, առավել եւս, որ Ֆրանսիայի ակտիվությունը մեր տարածաշրջանում արդեն բավական ժամանակ է մենք տեսնում ենք, եւ այստեղ Ֆրանսիան ունի շահեր, որոնք վերաբերում են որպես արտաքին ուժային բևեր իր վերաձևավորման, վերադիրքավորմանը։ Հիշենք, որ ուժային բևերները որոշակի գործընթացներ իրականացնում տարբեր տարածաշրջաններում, ունենալով պրոքսի, այսպես ասենք, խնդիրների լուծում, ինչպես օրինակ Կոսովոյի հարցը միացյալ նահանգները, ինչպես օրինակ Ուկրաինային այս պահին մեծ աջակցություն են ցույց տալիս հավաքական արևմուտքում, մեծ աջակցություն է ցույց տալիս Ռուսաստանը, փորձում է նման գործողություններ իրականացնել տարբեր հատվածներում, տեսանք, որ Սիրիայում բավական լուրջ դիրքավորում ընտրեց, հաշվենք նաև մի քանի այլ օրինակներ, Աբխազիա, Հարավային Օսետիա եւ այլն։ Հուսանք, որ Ֆրանսիան եւս, եթե ոչ այդ օրինակով, ապա գոնե ինչ որ գործողություն իրականացնելով կփորձի իր այդ ուժային կենտրոնի վերածվելու գործընթացները կապել Արցախի հետ, այստեղ մենք նրան կշահենք, որևէ կորուստ չենք կարող ունենալ, եւ ընդհանուր առմամբ, այդպես ամփոփելով այս հատվածը, ես կասեմ մեկ բան, որ որևէ հնարավորություն կորսված չէ։ Հայաստանում եւ Արցախում կան մարդիկ, որոնք որոշ մասը այդպես մտայնություն ունեն, որոշ մարդը սնվում են ինչ-որ կենտրոններից եւ աղաղակում են այն մասին, թե ամեն ինչ կորած է, անհրաժեշտ է ընդունել Լավրովի պլանը, վերաինտեգրվել, որովհետեւ այլ տարբերակներ գոյություն չունեն, հաջորդ տարբերակները ավելի վատը կլինեն, թեև այդ մարդկանցից որևէ մեկը չի կարողացել այդպես էլ բացատրել, թե Լավրովի տարբերակից կամ հայրենազրկումից, ինչը փաստացի ենթադրում է Լավրովի տարբերակը, ավելի վատ տարբերակ ինչը կարող է լինել այդ մարդկանց ֆիզիկական ոչնչացումը, օրինակ ես դրան այդ մարդկանց ֆիզիկական ոչնչացման եւ Լավրովի այս տարբերակի միջև այլ տարբերակ ես չեմ տեսնում։ Չու գիտեմ, եթե որևէ մեկը կարող է պատմել այն մասին, որ կարող է նույնը լինել առանց Արցախի ժողովրդի առանձին սպորտով զբաղվելու, ես դա լուրջ չեմ համարում։ Եվ կարելի ասել, որ իրականում որևէ անհրաժեշտություն չկա գնալու այդ ծայրահեղ քայլին եւ ընդունելու այսպես կոչված վերաինտեգրման առաջարկները, որովհետեւ, ինչպես նշեցի, որևէ բան կորսված չի, կա անորոշություն։ Այդ անորոշության արդյունքում կարող է լինել ինչպես մեր նշած վատ տարբերակ, օրինակ վերաինտեգրումը կամ Լավրովի երկու տարբերակը, այնպես էլ կարող է լինել այնպիսի տարբերակներ, որոնց մասին այսօր չենք էլ երազում։ Դա կապված է թե
աշխարհում իրավիճակի հետ, թե արմուտ Ռուսաստան հակասության հետ, թե Ֆրանսիայի այդ ուժային կենտրոն դառնալու կամ իր ազդեցությունը տարածելու կամ Աֆրիկայի փոխարեն կոմպենսացնելու իր ազդեցությունը, որովհետեւ գիտենք Աֆրիկայում բավական լուրջ քննություններ ունի այս պահին Ֆրանսիան իր ազդեցության թույլատման առումով եւ բազմաթիվ այլ գործոնների հետ է կապված, որտեղ թե արևմուտքը, թե Ռուսաստանը, թե Չինաստանը, թե արաբական աշխարհը, թե մերձավոր արևելքում այլ ուժեր, որոնք որոշակի խնդիրներ ունեն, բոլորը ունեն իրենց խաղը, այդ խաղերի մեջ հնարավոր է ցանկացած զարգացում։ Միակ հարցն այստեղ այն է, արդյոք Արցախի ժողովուրդը, Արցախի այն մեր հայրենակիցները, ովքեր Արցախում են այս պահին, ինչքան կարող են այս պայմաններում դիմանալ, եւ այդ դիմադրողականության մեծացման համար մեզ անհրաժեշտ է որոշակի առումով սնուցել Արցախը։ Սնուցման տարբերակներից մեկը, օրինակ հենց այսօրվա իրադարձումներն են, Ֆրանսիայի այդ քայլը, հուսանք, որ ինչ-որ տարբերակ կգտնվի եւ այդ օգնությունը կուղարկվի։ Տարբերակներից մեկը նաեւ երեք հայտնի դարձած Լիխտենշտայնի թագավորական ընտանիքի անդամներից մեկի կողմից օթային մատակարումներ իրականացնելու առաջարկն է, հիշենք, որ նման բան տեղի ունեցել Գերմանիայում, երբ Օթային միությունը որոշակի օկուպացիա էր փորձում իրականացնել, բայց հաջողության չհասավ, որովհետև օթային մատակարումներ իրականացվեցին, կարող է նաև այդպեսի տարբերակ լինել։ Այդ բոլորը կապված է նրա հետ, թե մենք ինչպես կաշխատենք, ինչ ուղղությամբ կզարգանանք, արդյոք այդպես թևերը կախենք եւ կասենք ավելի վատ կլինի, բերեք նետվենք Լավրովի գիրկը, թե փորձենք ամեն դեպքում պայքարել մինչև վերջ։ Այդ ուղղությամբ ուզում էի հարց տալ, ինչպես են մեր հանրությունում, Հայաստանի հանրության մեջ փոխվում Արցախի հակամարտության կարգավորման, ասենք, հետ կապված ընկալումները, չէ՞ որ հիմնականում եղել են ռուսական նարատիվներ, ասենք, դաշտում, հիմա, ասենք, ինչպիսի փոփոխություններ կան, ինչքանով է մեր հանրությունը մոտեցել այն իրականությանը, որը որ կա։ Իրականում այնքան էլ չի մոտեցել, դրա հետ կապված կան եւ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներ։ Օբյեկտիվն այն է, որ Հայաստանի հանրությունը կարծես թե տարիների ընթացքում ենթագիտակցորեն հոգնել էր այդ խնդրից եւ պատերազմից հետո որոշակի ապաթիա կա մարդկանց մոտ, որոշակիորեն այդ խնդրով քիչ են հետաքրքրվում, թեև հումանիտար ճգնաժամ, խնդիրներ եւ այլն այս ամենը որոշակի չափով աշխուժացնում են հետաքրքրություն, այնուամենայնիվ այն հետաքրքրությունը, օրինակ, որ եղել է 90-ական թվականներին, ես ինքս չեմ տեսնում հանրության մոտ, բայց կան նաև սուբյեկտիվ պատճառներ, սուբյեկտիվ պատճառներն այն են, որ լրատվական դաշտն է շատ ուղղորդված տեղեկատվություն հաղորդում, գիտենք, որ լրատվական դաշտում բավական մեծ մասնաբաժին ունի, ունեն այն լրատվամիջոցները, որոնք կառավարվում են օտար երկրյա, կոնկրետ այս դեպքում Ռուսաստանի կողմից հսկվող միջոցներով, թե ֆինանսներով, թե այլ դերակատարների միջոցով, եւ նրանց ներկայացրածը բնականաբար ուղղորդվում է իմ նշած այդ նետվենք Լավրովի գիրկը, որովհետեւ հետո ավելի վատ կլինի այս կոնցեպտի շոշանակներում։ Մյուս կողմից էլ այն լրատվամիջոցները, որոնք որոշակիորեն ավելի չեզոք են եւ կապված չեն իմ նշած այդ կոնտինենտի հետ, շատ այսպես ասենք, այդ հասարակության մեջ առաջացած ապաթիայի շարունակության նման ինչ-որ մի բան է նրանց մոտ նկատվում, այդ լրատվամիջոցները այդ չեզոք տեղեկատվությունը այնքան էլ լավ չեն հասցնում մեր հասարակությանը, շատ դեպքերում այն տեղեկատվությունը, որը պետք է ոգևորի հասարակությանը, որը պետք է որոշակի նարատիվներ մտցնի, կորում է այլ տեղեկատվությունների արանքում։ Մենք այսպես մի զարմանալի բան ասեմ, կարող ենք Արցախի վերաբերյալ ինչ-որ մի կարևոր տեղեկատվություն գտնել, ենթադրենք ինչ-որ հոլիվուդյան աստղի ինչ-որ մի տեղում, ինչ-որ մեկի հետ համբուրվելու տեղեկատվության տակ եւ շատ ավելի քիչ դիտումներով, քան այդ հոլիվուդյան աստղի հետ կապված տեղեկությունը, ինչը կապված է մի կոմից շուկայի պահանջարկի հետ, որովհետեւ ինչպես նշեցի, հասարակությունը այս պահին այնքան էլ մեծ պահանջարկով չի օգտագործում Արցախի հետ կապված թեմաները, եւ մյուս կողմից էլ կապված է նրա հետ, որ հասարակությանը այն մյուս հատվածի տեղեկատվությունը արդեն ավելի շուտ հասել է եւ այդ հասարակության ինչ-որ մի մասը այդ տեղեկատվությունը մարսել է եւ այդ ուղությամբ է մտածում, այլևս այս մյուս կողմի տեղեկատվությունը այդքան էլ շատ չի կարդում, չի հավատում,
չի փորձում վելուցական մտածելակերպ, այսպես եթե կարելի ասել, ինչ-որ վելուցել, հասկանալ, համադրել, չի իրականացնում։ Այստեղ շատ մեծ է մեր փորձագետների ստերը, մենք փորձում ենք մեր ուժերի ներածին չափով ավելի շատ տեղեկատվություն տալ, իհարկե որոշակի սահմաններում հասկանալի է, որ մենք ենք պարփակված ինչ-ինչ Հայաստանի շահի հետ կապված հարցերով, բայց դե մեր դաշտում էլ մենք էլ ունենք մեր խնդիրները, կան մեր փորձագետներ, ովքեր նույնիսկ չգիտեն, թե ինչ են իրենց ներկայացնում կարմիր մահիկը, բայց հանրային դաշտում առավոտից երեկո գովաբանում են Ռուսաստանի գերտերություն դառնալու և բևեր լինելու իրենց կարծիքով հավակնությունները, և այստեղ էլ մենք ենք դառնում այդ պոլեմիկայի զո, այսինքն մարդիկ մի կողմից լսում են վերլուծություն, մի կողմից լսում են չեզոք կարծիքներ, մեկ էլ մյուս կողմից մեկ ուրիշը գարես է և պատում է նրանց, թե այս մյուս հակառակ կարծիքը ներկայացնողները հակառակ կարծիքի մեջքի հետևում կանգնած Ռուսաստանը, օրինակ այս դեպքում, ինչքան ուժեղ են, ինչքան կարևոր են և ինչքան շատ լավ բաներ կարող են անել, և մեր արածի մի մասը ջուրն է ընկնում ուղղակի։ Ցավոք սրտի ես այդ ամենը ասում չեմ բողոքում, որ այդպես է, որովհետև դաշտը այդպիսին է, ուզենք չուզենք, Մարտ ջան, ստիպված ենք մենք աշխատել այդ դաշտում և անել այն, ինչի հնարավորությունն ունենք։ Ռոբերտ, շատ հետաքրքիր թեմայի, ես հիմա հաջորդ հարցը էլի զարգացնեմ թեման։ Տես, օրինակ, այն ինչ են անում փորձագետները, պարզ է, այն ինչ են անում լրատվականները նույնպես, ցավոք սրտի դաշտում, հայկական դաշտում կան ակտիվ ռուսական, ռուս-ադրբեջանական նարատիվներ տարածողներ, որը որ պետք է բերի նրան, որպեսզի ասենք իշխանության կողմից և նաև քաղաքական ուժերի կողմից լինի ասենք նույն աշխատանքը, որը որ անում են փորձագետները, այս ուղղությամբ դու օրինակ ինչ կարաչարկեիր, ինչ պետք է անի իշխանությունը որպես դիվանագիտություն կամ ներքին խողովակներով հանրության հետ կապվելու, ասենք հաղորդակցվելու միջոցներով և ասենք քաղաքական, ասենք ակտորների գործունեությունը, ով ինչ պետք է անի արտաքին դաշտում և ներքին դաշտում։ Մի խնդիր էլ կա, ես դրա մասն էլ ասեմ, որ պատասխանը ավելի ամբողջական լինի, կան մարդիկ էլ, ովքեր հակառակ կողմից են, նույն կերպ հակառակ բևեր են ներկայացնում, արևմտամետներ, այսպես ասած, ովքեր իդեալականացնում են արդեն հակառակը, արևմուտքի մոտեցումները, և դա էլ դառնում է մի ուրիշ խնդիր, դա դառնում է մի այնպիսի խնդիր, որի դեպքում արդեն այն մարդիկ, ովքեր այս կողմից են, ռուսամետներ էին, կարողանում են ցույց տալ, որ տեսեք, այս մարդիկ արևմտամետ են, բայց իրենց ասած արևմուտքը այս հարցերում մեր կողքին չկանգնեց, այսինքն շատ փոքր է այն հատվածը, որը փորձում է լավին լավ վատինված սկզբունքով նկարագրել ամեն ինչ, և այստեղ գալիս ենք հենց այդ հարցին, որ իշխանությունն էլ կարծես թե թեև իր գործողությունում արտաքին քաղաքականությունում ընտրել է հավասարակշռության մոդելը, այսինքն փորձում են և արևմուտքի հետ այնտեղ համագործակցել, որտեղ մեր շահերը համադրվում են, և փորձում են ինչ-ինչ հարցերում Ռուսաստանի հետ աշխատել, որտեղ որ աշխատելու հնարավորություն դեռևս մնացել է, բայց այդ ամենը չի ներկայացվում, չի մատուցվում այնպես, ինչպես պետք է մատուցվի։ Ես հիշում եմ, որ Հայաստանում իշխանություն նոր էր փոխել, Թավշյա հեղափոխությունը նոր էր տեղի ունեցել, խոսում եմ մի քանի մարդկանց հետ, ովքեր այսօր ամեն մեկը մի կարևոր ոլորտում է, և նրանց ասում էի, որ հաստացի այս հեղափոխությունից հետո իշխանության եկած ուժը չունի լրատվական։ Հայաստանում կան իհարկե որոշ լրատվամիջոցներ, որոնք ներկայացնում են ձեր մոտեցումները, բայց օրինակ Ռուսաստանում չկան, Ռուսաստանը ամբողջապես հետևում է այն լրատվականներին, որոնք կարող են ներկայացնել ամեն ինչ գլխի վայր, և դա կարող է ընդունվել հալածի ուղի պես, և այս տարիների ընթացքում կարելի է ասել շատ փոքր փոփոխություն է տեղի ունեցել, 5 տարի արդեն անցել է դրանից, 5 տարուց ավելի, 1-2-1 տելեգրամ ալիքը բացվել, 1 հեռուստաալիք, որը կարծես թե չի հեռարձակվում Հայաստանից դուրս, և ստանում ենք այնպիսի պատկեր, որ նորից որոշ հատվածներում դաշտը մոնոպոլիզացված է, այն ուժերի կողմից, ես արդեն ստեղ չեմ խոսում փորձագետների կամ լրատվամիջոցների մասին, ես խոսում եմ կոնկրետ իշխանության կողմից ֆինանսավորվող
լրատվական միջոցների կամ լրատվություն տարածողների, ինչ որ դերակատարների մասին, հաստացի դաշտում, եթե 1-2 հոգի էլ հայտնվում են, ովքեր պաշտպանում են մյուս տեսակետներ, այլ տեսակետներ կամ չեզոք, կամ նույնիսկ այդ իմ նշած արևմտամետ տեսակետներ, իրենք ուղղակի կորում են այդ դաշտում։ Ու իշխանությունը ճիշտ կլիներ, որպեսզի փորձեր իր տեսակետները, իր մոտեցումները ներկայացնող լրատվականներ կամ քաղաքական դերակատարներ գտնել և նրանց աշխատեցնել, բայց ես կարծում եմ ուղղակի դրա ժամանակը չունեն հիմա, քանի որ մեր իշխանությունը ըստ ամենայնի գործում է և մոտ ժամանակներ դեռևս գործելու է այդպես օպերատիվ արձագանքման ռեժիմում, փաստացի չունենք ռազմավարական պլանավորումներ, իհարկե ոլորտներում չունենք ռազմավարական պլանավորումներ, ինչի մասին է խոսքը, ռազմավարական պլանավորում ունենանք այնպիսի մի ուղղությամբ, ինչը վերաբերում է տեղեկատվության տարածմանը, դրա մասին չենք էլ խոսում, դրա մասին չենք էլ մտածում, ես կարծում եմ, և սա ամենամեծ խնդիրն է մեր, ինչը շատ դեպքերում զրոյացնում է այն մոտեցումները, որոնք ներկայացում են աշխարհին, տեսեք, Հայաստանի իշխանությունը փորձում է ցույց տալ, որ ժողովրդավարական ենք դարձել, այս ինդեքսներում մենք աճ ենք գրանցել, այս հարցերում խոսքի ազատություն ունենք, եւ այլն։ Դրանք գնում են, ներկայացնում են, գալիս են, բայց դրանք մնում են ինչ-որ ՄԱԿ-ի ամբիոններից, տարբեր պետությունների հետ հանդիպումների կամ նման ինչ-որ մի սփյուռքի հայության որոշակի հատվածների հետ հանդիպումների այդ փակ սենյակներում։ Այն դերակատարները, ովքեր պետք է այդ նարատիվները վերցնեն, տարածեն, հասցնեն միջև ամեն մի հեռավոր տեղում նստած հայ կամ ոչ հայ կամ ցանկացած այլազգի մարդու, դիտակցության այլազգի մարդու, այդ դերակատարները չկան ուղղակի, այսինքն միջին ուղղակի չկա։ Այստեղ բացի այն, որ իշխանությունը կարող է աշխատել այդ ուղությամբ, այստեղ շատ կարևոր է նաև հասարակական սեկտորի աշխատանքը, քաղաքացիական հասարակության, բայց հաշվի առնելով Հայաստանում գտնվող նմանատիպ կառույցների ֆինանսական սուղ հնարավորությունները, նորից վերադառնում ենք իշխանության կողմից աջակցության հարցերին, ինչը նույնպես բավական ցածր մակարդակի է, որոշակի ազդեցություն կա, ես այսօր օրինակ կարդում էի նմանատիպ մի հոդված, որոշակի աջակցություն կա այն ակտորների դեպքում, ովքեր արտադրանք են տալիս, օրինակ դրսի համար, IT սեկտոր եւ այլն։ Բայց տեղեկատվության տարածման ակտորների, տեղեկատվության տարածման քաղաքացիական հասարակության կառույցների, թինք թանկների օրինակ պահելու, նրանց հանձնարարություններ տալու, նրանցից վերլուծություններ ստանալու նման ավանդույթ չկա ու կարծես թե չեն էլ փորձում ձևավորել։ Մի երևի 2 տարի առաջ էր իշխանության որոշ ներկայացուների հետ հանդիպման ժամանակ, ես ասում էին, մենք եկել ենք ձեզ հետ հանդիպենք, որպեսի իմանանք, թե այս հարցում, այդ մի հարցը, որ մոտ չեմ ուզում բարձրանալ, այս հարցում ինչպիսի մոտեցում կարելի է որդեգրել։ Ես ասում եմ, ժողովուրդ ջան, պետք չէ էլի հեծանիվ հորինել, այդպես չի ձևը, գոյություն ունեն աշխարհում թինք թանկեր, գոյություն ունեն ուղեղային կենտրոններ, որոնց տալիս եք դուք հանձնարարություն, ֆինանսավորում եք, այդ մարդիկ անում են իրենց վերլուծությունը, թե փորձագետների մակարդակով, թե այնտեղ բազմաթիվ գիտական մեթոդներ գոյություն ունեն, սկսած, չգիտեմ, ուղղային գրոհներից մինչև դելֆյան մեթոդ եւ այլն, գիտական բազմաթիվ մեթոդներ գոյություն ունեն, իրենք անում են իրենց աշխատանքը, ի վերջո ամենահայտնին, այսպես ասեմ, որ մարդիկ չմտածեն գիտական բան, ուղղակի հարցումներ իրականացնում են այդ աշխատանքը, դրանց հիման վրա արդյունքներ են ձևավորում եւ տալիս են ձեզ, որ այս գործողության հաջողության հասնելու հավանականությունը այսքանը, այս մեկի արդյունավետությունը այսքանը, այս մեկին այսքանը, դուք էլ նստում եք, որոշում եք կայացնում, այսինքն մեխանիզմը գոյություն ունի, դուք այդ մեխանիզմը չեք աշխատացնում, մինչև այսօր չեն աշխատացնում, դրա փոխարեն ինչ որ մի բան եք մտածում, գալիս եք սկսում եք հանդիպել մարդկանց, ովքեր հա հասկանալի է, փորձագետ ենք, որոշակի գիտելիք ունենք, բայց մենք այդ պահին, այդ իրավիճակում կարող ենք հենց այդ պահին գնահատել մեր ունեցած գիտելիքի ու ձեր տված ինֆորմացիայի հիման վրա ձեզ ինչ-որ մի բան ասել, բայց դա չի լինում հիմնարար ուսումնասիրություն, դա չի լինում գիտականորեն ձևավորված ինչ-որ մի դասակարգված ուսումնասիրություն, որը ունի արդյունավետության համապատասխան գնահատականները։ Ցավոք սրտի չունեն այդ գիտակցությունը, ցավոք սրտի միջև այսօր էլ այդ մեխանիզմով աշխատելու փոխարեն էլի ժամանակ առ ժամանակ հանդիպումներ, կարծիքներ, այդ կարծիքները վերցնում են, տանում են, ես մեկը ես ասեց, ես մեկային ասեց, ու նստում են այսպես հատվածային, ինչ ոնց որ ասեցի,
օպերատիվ իրավիճակի արձագանքման որոշումն են կայացնում, ինչն էլ բնականաբար շատ դեպքերում անհաջող որոշում է լինում, որ արդյունավետ չի լինի։ Հա, իմ ջալոց արդյունավետ չի նաև այն պատճառով, որովհետև այդ ծայրահեղ արևմտամետ ներկայացող ուժերը իրականում դրանք հենց ռուսական գործակալներ են, որովհետև նրանք ավելորդ սպասումներ են ստեղծում արևմուտքի հանդեպ, որ հետո խեղաթուրվում է պատկերը, իրական արևմտամետը երբեք արհեստական սպասումներ չի ստեղծի արևմուտքի հանդեպ, որովհետև գիտենք արևմուտքը ունի իր, ասենք, խնդիրները, իր ծրագրերը, և հիմնականում դրանցով է առաջնորդվում, և չի կարող բերել, որ լսում ենք, ասում են, հեսա արևմուտքից եկավ, հեսա եղավ, հետո ստացվում է, որ դա իհարկե պարզ է, որ չկա, ու փորձում են մարդկանց հիասթափեցնել, և սա նույնպես խնդրի մի մասն է։ Ես երեկ իմ ջալոց այդ թեմայով իմ եթերը մեր լսարանին հիշեցնեմ, որ ավելի մեծ ուշադրություն դարձնեն երեկվա եթերին, այդ թեման զարգացնելով ես խոսեցի Ուկրաինայի օրինակը բերեցի, որ ասենք Ուկրաինան պատերազմի լայնացավալ պատերազմի մեջ է, Հայաստանը էլ հիբրիդային պատերազմի մեջ է։ Եթե ասենք, տես Ուկրաինայում նախագահը, արտգործնախարարը ամեն մեկը իր տեղից ելույթ է ունենում, նախագահի ամենօրվա ելույթները, երեկոյվա եթերները, և հատուկ կան մարդիկ, սպիկերներ, որոնք ունեն վստահություն, ասենք նրանք կարող են հասարակական հիմունքների վրա լինեն, ասենք նախագահի աշխատակազմի անդամ կամ պարզապես վստահված անձ, որոնք որ տարբեր խողովակներով հանրության հետ շփումներ կիրականացնեն, և ցանկացած հարց, ասենք, քննարկվի, օրինակ Ուկրաինայում մենք ստանում ենք հետախուզությունից, մենք ստանում ենք հանրությունը ազատ ամբողջ օրվա ընթացքում ստանում է տարբեր նախարարություններից, մինչև հետախուզություն և նաև քաղաքական սպիկերների կողմից ինֆորմացիա, որ հարցին ինչ, ասենք, լուծում է պետք տալ, ասենք ինչ իրադրությունից ինչ սպասումներ ունենալ, մինչև անգամ, ասենք, մենք գիտենք, որ մեր հետախուզությունը հանրությանը հայտնում է, որ Մոսկվայում եղել է այսպիսի, ասենք, խորհրդակցություն, և որոշել են SSS fake-երը տարածել մեր երկրի մասին, ասենք իրենք ուզում են ցույց տան, իբր թե մեր մոտ կոռուպցիա կա, իբր թե մեր մոտ հիասթափություն կա, իբր թե հիասթափություն կա արևմուտքում, մեր մի խոսքով տենց նման նարատիվներ ռուսական, և այդ խողովակներով հաղորդակցվելով կարողանում են մարդկանց պահել այն տոնուսի մեջ, որ մարդիկ իրականում հասկանում են ինչ է կատարվում, և ունեն համապատասխան վերաբերմունք, որովհետև պատերազմի ժամանակ դա շատ կարևոր է։ Հիբրիդային պատերազմը գրեթե նույնն է, պարտադիր չէ, որ ասենք Փաշինյանը ամեն երեկո դուրս գա եթեր, բայց այդ մարդիկ, այդ սպիկերները, ովքեր որ կարող էին ներկայացնել, ասենք, իշխանության շահերը, իշխանության կարծիքը, այո, եւ տեսլականը, եւ կոնկրետ, ասենք, հարցերի պահով, ասենք, վերաբերմունքը նաեւ ամենամանր, որովհետեւ գիտես մարդիկ, այս գործում մանուկներ չկա, կոնկրետ մարդիկ են պետք, ովքեր ունեն հանրության վստահությունը, եւ դա կարող են անել նաեւ դառնան միջնորդ իշխանության և հանրության միջև։ Սա շատերը, ասենք, երբ որ ես առաջարկությունը արեցի, մեկնաբանությունը մեջ տեսա, որ ասենք ինչ փորձում էին, ասենք, կապել ինչ-որ քաղաքական ուժի հետ կամ իշխող ուժի հետ, ես Սփյուռքից երբեք ինձ թույլ չեմ տա, ասենք, հայաստանցիների տեղը որոշելու, սա ես մերեցի մոդելը ուկրաինական, որը որ աշխատում է, ինչն է խանգարում նման այս մոդելը կիրառել Հայաստանում, ինչ չկա, փորձագետները չկան, թե ասենք մոտեցում հələ դեռ չի ասել այդ պահին։ Չէ, ոչ թե փորձագետները կան չկան, այստեղ հարցն այն է, որ իշխանությունը, ոնց որ ասեցի, չի անհանգստանում այս խնդիրների վերաբերյալ։ Ես չգիտեմ ինչի հետ է դա կապված, մի այսպիսի բան պատմեմ, ուրեմն ժամանակին Հայաստանի այդպես էլի հնարավորինս պատմեմ, որովհետև բաներ կան, որոնք չեմ կարող ակնհայտ ասել, բայց Հայաստանի կարևոր ռազմավարական ինստիտուտներից մեկի արխիվն էի ես կարդում, և տեսեք, այնտեղ գաղտնի մաս կար, որտեղ որ վերլուծություններ էին կերված Հայաստանի արտաքին քաղաքականության հետ կապված, ուրեմն տեսեք, այդ վերլուծությունները ունեին ուղղվածություններ, ու այդ ուղղվածությունները համընկնում էին այն ժամանակը, 10-15 տարի առաջվա բան եմ ասում, համընկնում էին այդ ժամանակվա
իշխանությունների հայտարարած նարատիվների հետ։ Օրինակ, հայկական աշխարհ վերլուծումները բոլոր հայկական աշխարհի մասին էին։ Անցնում էինք, չգիտեմ, 2 տարի, 3 տարի հետո գալիս է, ինչ էր գալիս այնտեղ։ Ազգբանակ վերլուծումները բոլորը ազգբանակի մասին էին։ Բայց ինչն էր հետաքրքիր, որ այդ բոլոր վերլուծությունները իրենց թվագրումով ավելի ուշ էին, ես հատուկ ուշադրություն եմ դարձրել իրենց, թե երբ են դրանք հրապարակվել ու նույնիսկ երբ կարող են պատրաստված լինել, որովհետև այնտեղ կես տարի, մեկ տարվա ընթացքում են նման վերլուծումները պատրաստում, նույնիսկ ավելի շատ, հետո նոր հրապարակվում, ուրեմն այդ բոլոր վերլուծությունները ավելի ուշ էին, քան հայտարարված է, ինչից ես ենթադրություն եմ անում, որ այսպես ասենք, այդ կառույցը, որը պիտի կարծիք ձևավորել, մտքեր ձևավորել, մտքեր տար, ինքը ոչ թե աշխատում էր մտքեր տալու համար, հետագայում իհարկե համոզվեցի, որ այդպես էր, ինքը ոչ թե աշխատում էր մտքեր տալու համար, այլ ինքը աշխատում էր վերևից բարձրաձայնված կարծիքները հիմնավորելու համար։ Այսինքն ստացվում էր, որ ներքևից վերև պիտի գնան թինք տանկը, փաստացի թինք տանկի դեր ուներ այդ կառույցը, թինք տանկը պիտի ձևավորի մոտեցում, ձևավորի կարծիք, առաջարկի, վերևում ընդունեն կամ մերժեն։ Դրա փոխարեն վերևում ինչ որ մեկը կամ մի քանիսը նստած, թե նախագահ, նախարարներ եւ այլն, չգիտեմ ով, նստած ինչ որ մի միտք է հղանում եւ տալիս է, ասում է, սա հիմնավորեք, ես սրա մասին ասել եմ։ Այս մոտեցումը, այսպես ասենք, եթե չի փոխվել, այսինքն փոխվել է, այնպես չի, որ չի փոխվել, բայց փոխվել է ոչ թե այն ուղղությամբ, որ ներքևից սկսել են վերև մտքեր գնալ, այլ փոխվել է այն ուղղությամբ, որ վերևից էլ չեն ասում ինչ որ մի բան հիմնավորեք։ Այսինքն մենք համակարգված սխալ աշխատանքը վերածելին քաոսի, ու դրա արդյունքում էլ մենք գալիս ենք, հասնում ենք այնտեղ, որ Մահաճ ջան, ձեր ասած այդ պիտի մարդիկ լինեն, ովքեր այդ տեղեկատվությունը կարող են տարածել, միջնորդ հանդիսանան կամ կապողակ հանդիսանան, այդ մարդկանց գոյությունը չի կարևորվում, ուղղակի իշխանության այդ մարդիկ պետք չեն, իշխանությունը ունի իր գործանոմներին, այդ գործանոմները ժամանակ առ ժամանակ, ինչպես օրինակ Անձան Փաշինյանը, ինչ որ ասուլիսներ են տալիս, իրենց էջում գրառումներ են անում եւ նա գտնում են, որ այդքանը բավարար է, այդքանը, այդքանով կարելի է սահմանափակվել, ու այդքանով ժողովուրդը թող այսպես ճակերտներում յոլա գնա, միչեւ մեկ տեսնենք մեզ Մոսկվայից, Վաշինգտոնից կամ Բրյուսելից զանգեցին, ինչ են ասում, ոնց ենք դրա տակից դուրս գալիս։ Դե այդ մոտեցումը իհարկե կարող է ինչ-որ ժամանակ աշխատել, բայց անընդհատ չի աշխատի ու համակարգված աշխատանքա պետք, ու նորից գալիս ենք ինիմ ասած ռազմավարական պլանավորումը։ Չկա ռազմավարական պլանավորում, չկա նպատակ, իսկ երբ որ չկա նպատակ, ուր էլ գնաս, միևնույն է, սխալ տեղ ես գնում։ Այո, դե հուսանք, որ մեր հաղորդումները իզուր չեն եւ մեր առաջարկությունները տեղ կհասնեն եւ ուշադրության կարժանանան։ Ես շնորհակալ եմ, որ ժամանակ գտար մեկնաբանելու այս թեժ փուլում։ Շնորհակալ եմ եւ հաջողություն եմ մաղթում։ Հաջողություն։